Երբ լսում են իրենց հարազատը, իրենց ներքին ձայնը արթնանում է եւ վերադառնում են իրենց արմատներին։ Կոմիտասյան կատարումները եկեղեցում համարյա չէին լինում։ Թող ներեն ինձ հոգեւորականները, համարյա աստվածաշնչյան արժեք ունի մեր էպոսը մեզ համար, դա մեր ազգի հենց այդ հիմքն է։ Բայց զգում եք, որ մեր քաղաքակրթության, մեր ինքնության դեմ պայքար է գնում շատ ուժեղ։ Մի մտածեք, որ ազգը կկործանվի։ Ձեզ կթվա կործանվում է, միշտ իմ նման մարդիկ կգան եւ կշտկեն այդ դրությունը։ Ո՞րն է մեր առաքելությունը, ո՞րն է մեր ճանապարհը, որով մենք պիտի գնանք, եւ ընդհանրապես ով է հայը։ Ժամանակ է պետք, որ հասարակությունը մարսի ճառ, երբ որ ժողովրդին քարոզեք։ Իսկ երաժշտությունը անմիջապես մտնում է ներս եւ վառարան է հիմնում ներս։ Մեր խազերի բանալին կորցրած է, թե ոչ։ Մի հատ Ռաբիսի երգ է. նա Մոցարտ է սիրում, ես էլ իրան եմ սիրում։ Այսինքն հավասարության նշան է դնում, էլի։ Էդի քո դնելով չի։ Դասականներից մեկը ասում է, որ ազգային գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է։ Կոմիտասը երաժշտության միջոցով ուզում էր փոխել մեր ժողովրդին։ Երեխաներն են մեր հույսը, այդ փոքրերը։